Ադրբեջանն է, որ հարձակում է գործել Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ, իհեճուկս այն սկզբունքի, որ ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումը անընդունելի է Ղարաբաղի հարցի կարգավորման համատեքստում։ Սա վարչապետի առաջին արձանագրումն է Հայաստանում հավատարմագրված դիվանագետների հետ հանդիպման ժամանակ։ Պատերազմը հաստատ չէր սկսվի, եթե դրանում ամբողջությամբ չներգրավեր Թուրքիան, ասում է վարչապետն ու դեսպանների ուշադրությունը հրավիրում այդ մասին վկայող ապացույցների վրա, մասնավորապես նրա, որ Թուրքիան զինում ու Ադրբեջան է տեղափոխում հազարավոր ահաբեկիչների։ Ինչու է Թուրքիան 100 տարի անց եկել Հարավային Կովկաս մեր գնահատմամբ, հայ ժողովրդի ցեղասպանության քաղաքականությունը շարունակելու համար։ Եվ սա Թուրքիայի էքսպանսիոնիստական ու Օսմանյան կայսրության վերականգնման քաղաքականությունն է, ասում է վարչապետը, քանի որ հայերը վերջին խոչընդոտն են դեպի արևելք, հարավարևելք ու հյուսիս ծավալվելու ճանապարհին։ Այս տրամաբանությունից ելնելով, Ադրբեջանի նպատակը Արցախի հայությանը ոչնչացնելն է։ Այս հումանիտար ճգնաժամը կանխարգելելու միակ արդյունավետ միջոցը կարող է լինել առաջինը միջազգային հանրության կողմից վերշարադրված փաստերի պաշտոնական արձանագրումը և ի վերջո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը, ընդհուպ անկախության ճանաչումը։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։